Առաջին Ատյանի դատարանների դատական ակտերի դեմ բացառությամբ այն ակտերի, որոնց համար վերաքննություն օրենքով նախատեսված չէ, վերաքնիչ բողոք բերելու իրավունք ունեն. Առաջին՝ գործին մասնակցող անձինք, երկրորդ՝ դատախազ օրենքով նախատեսված դեպքերում, երրորդ՝ գործի քննությանը չմասնակցած այն անձինք, որոնց իրավունքների եւ պարտականությունների վերաբերյալ կայացվել է գործստեղության լուծող դատական ակտ։ Վերաքնիչ բողոք բերելու համար հիմք է դատական սխալը, այսինքն նյութական կամ դատավարական իրավունքի այնպիսի խախտումը, որը կարող է ազդել գործի ելքի վրա, ինչպես նաև նոր Երևան եկած կամ նոր հանգամանքները։ Գործին մասնակցող անձը իրավունք ունի վերաքնիչ դատարան ներկայացնելու վերաքնիչ բողոքի պատասխան դատավարական օրենքով նախատեսված ժամկետներում և կարգով։